Հանուկյան քիչ առաջ ասացի քա, որ կփորձեք հանձնել վարչապետի հետ, քննարկել ձեր հետագա պաշտոնաբանման հետ կապված հարցերը։ Ես հիշում եմ հեղափոխությունից հետո դուք հանդիպեցիք վարչապետի հետ եւ վարչապետը նույնիսկ ձեզ անվանել է Ընդրակերտիքի առաջին զոհը։ Մենք կարողացանք միայն ճանաչանալ այն կադրերին, այն հաստատություններին, որը ներկայացրած կառավարությունը։ Կասեք, ում կադյունը հետաքրքիր է վարչապետ, ով է Ընդրակերտարար, արդյոք Լևոն Տեր-Պետրոսյանն է դա վերաբերում թե ոչ, եւ նաեւ վերջերս դուք Վերնատուն ակումն եք հիմնադրել, այսպես ժամանակ առ ժամանակ տեղեկություններ են տարածվում, որ այնտեղ դուք հանդիպումներ եք ունենում նախկին իշխանությունների ներկայացուցիչների հետ, քոչերանականներ Սերժ Սարգսյանի թիմից, արդյոք դա համապատասխանում է իրականությանը, եւ այդ Վերնատուն ակումը հիմնականում ինչ հարցեր եք քննարկում, եւ կարծում եմ վերատամիջոցների ամեն դեպքում 90% եկել է հոկտեմբերի 27-ի հետ կապված դժվարությունները լսելու, գոնե կարող եք ասել հոկտեմբերի 27-ից առաջ ի վերջո հանդիպել եք դուք Նայիրի Հունանյանի հետ թե ոչ։ Եկեք երկու հարց հետո եթե ավարտիկ վերադառնանք։ Առաջինը ինչ վերաբերում է ընտրակերտիկների մասին, դա Նիկոլ Փաշինյանը ինքն է ասել, ես ենթադրությունների հիմա չեմ ուզում անեմ եւ չեմ ուզենա հիմա նորից սկսենք բանավեճ 96 տվի մասին կամ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Դա հենց այն է, ինչից որ ես գտնում եմ, որ մեր հասարակությունը հիմա պետք է խուսափի։ Շատ փոքր վիճակ է եւ անընդհատ վեճեր են գնում անցյալի վերաբերյալ։ Անընդհատ մերոնք, ձերոնք, հները, նորերը։ Ինչ վերաբերում է ակումբին, ակումբը նախատեսված էր, որպեսզի լինի մի հատ հարթակ, ակումբը կուսակցություն չի։ Ակումբը մի հատ հարթակ է, որտեղ պետք է հավաքվեն բանիմաց մարդի, քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, շատ տարբեր հայացքներ ունեցող, որոնք միասին քննարկեն Հայաստանի վերաբերող հարցերը, որտեղ ես կարծում եմ, որ ոչ մի առանձին վերսված կուսակցություն չունի այն պոտենցիալը, որպեսզի այն բարդ հարցերը, որոնք կանգնած են հիմա մեր երկրի առջև, կարողանա լուծել։ Ակումբը որոշումներ չի ընդունում։ Ակումբում մարդիկ հավաքվում են, խոսում են։ Ինչ վերաբերում է մարդկանց, ես երբեք մարդկանց չեմ բաժանում հին ու նոր։ Նախկին իշխանության մեջ եղել են եւ մարդիկ, որոնք որ արժանինքներ չունեն, եղել են շատ բարձր մակարդակի մարդիկ, նոր իշխանությունում էլ նույնը։ Ինձ համար կարևոր է, մարդը խելք ունի, նվիրված է այս երկրին, թե ոչ։ Դրա համար այդտեղ դուք շատ տարբեր մարդկանց կարող եք հանդիպել։ Եվ նոր իշխանության կողմնակիցներ եւ այդ իշխանության դեմ մեղողները, դա ինձ բացարձակապես չի ուզում։ Ու ես այդ բանն էլ լավ չեմ հասկանում, այդ հների եւ նորերի բաժանում։ Ամեն մարդուն պետք է վերաբերվել անհատակապես։ Չասել, որ սա նրանց հետ է եղել, ուրեմն ինքը վատն է։ Սա սրանց հետ է, ուրեմն լավն է, դա աննորմալ երևույթ է։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ին, ես ասացի արդեն հոկտեմբերի 27-ի վերաբերել, ես ասացի, որ հանդիպել եմ այն ժամանակ, երբ որ եկել է ինքը կուսակցություն ընդունել։ Եթե փողոցում հանդիպել ենք, բարևել ենք, բան ես չեմ հիշում։